Բարև ձեզ, սիրելի հայրենիքներ։ Ձեզ հետ է Լիպանայի հայրենատարս բլոգեր Պետրոս Մանուկյանը, որ գավրիմ Հայաստանի մոտ 7 տարի է իվեր։ Այսօրվա իմ դեսանույթս ատկանալ քաղաքան չի պիտի ելա, գմանամ հաստատուն իմ որոշումից վրա, որ քաղաքանություն են քիչ մը դեդևցնեմ կամ հերանամ, գարժետ միջով մը, ինտ միջով մը, ինչպես ակտերենգիս են, տեկ բրեք, քիչ մը միջումի դարի կեսկալով, սակայն այսօրվա դեսանույթը զուտ քաղաքան չէ, բայց ունի քաղաքան գոմերը, Գուզեմ այսօր խոսել Երևույթի մասին, որ հայաստանցիներն ամառ դերմս անծանոթ էր, ինչ մը զարմանալի, չեմ ասել դարօրինակ, սակայն անծանոթ էր Գիլագյորվա ինձ ամառ դողանցքը, որ գազմայրված էր ընդհանրապես հայրենատարձերու կողմէ, Սուրիայի եւ Լիբանայի երեսարտներու դողանցքը էր փողերախում, ոմեմենին միութերական գազմայրության կողմէ, եւ հայաստանցիկ հետաքրքրված ուրախ մեզի վիդեոներ գարդեին, բայց քիչ մը իրենց համար չեմ ասել դառնակ կամ զարմացած, բայց չեն հասկանար ասխումբերը ով են, ով են աստ երիտասարդները, աստ ողանցքը ինչ կնշանակե, արդյոք քաղաքան իմաստ ունի, արդյոք Սիմոնները քաղաքական են, արդյոք Գարմիր Թրոշը որևէ նշանակություն ունի, եղան մեկնաբանություններ, եղան շատ քննադատական եւ չերմ մեկնաբանություններ, եղան չերմ ողջունումներ, Եվ եղան դարք բոլոր մեկնաբանություններ, որոնք շատ հաջող էին, դերին չէին, սխալ դիրեմատություն եւ լավ չէր հասկացված։ Այս դեսերնյութը բադակը չէ, ոև մեկու վրա հարցակի կամ կանատադել, ուղղակի գուզեմ բարձապանել որոշ սխալ հասկացողություններ կամ սխալ դպավորություններ կամ դիրեմատություններ, որտեղ որոշ երևույթներ ըստ երևույթին սխալ մեկնաբանվեցան, սխալ թարգմանվեցան, նախ ասեմ, որ այս դողանցքը քաղաքան չէր, նպատակը սուբզադեգի արդիվ միութենական էր, դողանցք էր, ոչ մեկ քաղաքական ուղեր չի կար մեջը, քաղաքական նորմաներ չի կար, բայց կուզեմ ժամանակացնել եւ կուզեմ որոշ քաղաքապարներ, որ մեկնաբանություններ եղան իմ ալիքիս վրա, իրենց վիդեոները տրի, Facebook-ի վրա մեկնաբանություններ եղան, եւ ընդհանրապես շատ տրական էին, եւ մի քանի մեկնաբանությունը հարցումներ ուզեմ այսօր պատասխանել, ով էր այս դողանցքը, ինչ էր նպատակը, ով էին, ինչու էր։ Այս դողանցքը գազմայրվեցավ ոմեմենին հայ մարզական միության կողմէ, որ հիմնված է 1921 թվականին։ Նախ ուզեմ ողջունել բոլոր հայաստանցիները, որ չեր գերբով ողջունեցին, ինձ համար սերտիս նամանավան շատ չեր և սերտիս հարազատ բահ էր, երբ որ սկացի, որ կմոտենանք ազավոճան հրապարակ, օպերա, որտեղ անդեր ինձ շատ հատկանշական, սիմբոլիկ, շատ արժեկավոր վայր մնա իմ սրտի շատ մոտ, ուզեմ ողջունել անդերի ներկաները եւ հատկապես ազգային ժողովրդական բևերի իմ եղբայրները, գուրերը, որ մեզի գնկարեին չերմ, ժիբիդով, ուրախ, ինչ որ գպաստե, որ գարկ մնտումներ, որ թևերականները այլամերժ են, ուրիշ ոյը մեկ խումբակ մը որդեսնեն, ագրեսիվ գնային, ագրեսիվ գտիրեն, խորդ գտիրեն, ճիշտ չէր, ուրախ եմ, որ բազմատիվ իմ թևերի եղբայրները եւ քույրերը մեզի գժպտային, գնկարեին, գողջունեին, ես արմոդեցա եւ շնորհակալ եմ թևերին, որ նաեւ արի տնձայից, որ իմ աղջիկը սալ թևերի լոգոյին առջև նկարվի, ինչու, որովհետեւ ինձ համար այնտեղ կա ազգային շարժում, չի պիտի քաղաքանացնեմ, ասեմ, որ ուրախ եմ, որ հոմեմենը geographically, այսինքն geographic գետնի վրա, այդ տեպքին վրա ներկա էր եւ լավ շփումներ կար։ Հիմա նախ պատկերեմ հոմեմեն ով է, ինչ է, ինչ ու պատկանի YouTube-ի վրա, մեկը ամերա պարկերես, որ ասի հոմեմեն է տաշնակության միութենական թևն է, ոչ, այդպես չէ, տաշնակության թևը չէ, այս միությունը պատկանի մայր գուսակության, սոցիալ դեմոկրատ հնչակյան գուսակության, որ ազգային գուսակություն է, ազգային ընկերվար գուսակություն է, առաջին մայր գուսակությունն է հայկական, չի պիտի խոսիմ իրենց ներկա թիրկորոշումի մասին, չի պիտի ձանրանամ եւ ասեմ, որ իրենց ներկա թիրկորոշումը այսօր ինձ համար նույն գիծի վրա չենք, անի ուրիշ օր, այսօր քաղաքական օր չէ, սակայն պիտի խոսիմ ընդանուր արագ ձևով հնչակյան գուսակության մասին, Հնչակյան գուսակությունը միշտ եղած է ասկային ընկերված, ասկային շատերը կպործեն հնչակյան գուսակությունը դեսնել կամ կգարձեն, որ իպր մարսիստ համայնավար գուսակությունը ընդհանրապես շատ սխալ գարձիկ է, ոչ, հնչակյան գուսակությունը ասկային ընկերված է,
Բոլշևիկը համայնավարչը նույնիսկ սովետական Հայաստանի մեջ ընչակյան գուսակցությունը արգելված էր, հրճագած էին, որ մանր բուրժուա եւ ասկայնամոր գուսակցությունը ինչ որ ճիշտ չէ, ընչակյան գուսակցությունը ասկայն եւ համամարտկային արժեքներով գուսակցություն է, այսինքն իր առաջնահերթ տադը միշտ եղած է հայ ասկային տադը, իր նպատակը եղած է առաջնահերթ նպատակը եղած է ազատագրել Հայաստանը իր արևմտյան եւ արևելյան եւ մարզական շերտերով ազատագրել, հիմնել ազատ անկախ եւ ընկերվարական Հայաստան, իսկ ունի մոդավոր եւ հերավոր նպատակ, հնչակյան գուսակցության մոդավոր նպատակը անե, որ Հայաստանի ազգային ազատագրական պայքարի առաջին մարտիկը եղած է, իր առաջնահերթությունը եղած է հայ ազգային ազատագրական պայքարը, ասիր մոդավոր նպատակը անե, որ Հայաստանի հողեր ազատագրեն թրքական, ռուսական եւ մարզական լուծեն, իսկ հերավոր նպատակը եղած է ընկերվարությունը, բոլշևիկները, համայնավարները բանջարեն հնչակյան գուսակցությունն են, որ հրաժարի ասկայան ազդակրական բայկարեն եւ իբր ընկերվար գուսակցություն կետրոնանա պատճառաբես տասակարգային բայկարի վրա, հնչակյան գուսակցությունը մերժած է, բնտած է, որ իր առաջնահերթությունը պիտի ելա ասկայան ազդակրական հայ ասկայան բայկարը, անորամալ համայնավար գուսակցության համար հնչակյան գուսակցությունը ես որակված է, միտակավորված է իբր մանր բուրժուա եւ ասկայնամոր, ասի գարջ անդրադարձմը, եւ հիմա գսեմ ինչու այնտեղ ասանք, կոմենտները մեկը զարմանալի օրեն հաճեք, կոմենտները մեկը եւ զարմանալի անի, որ անցը բավական զարգացած է առանց աղոններու մեջ մտնելու, ինքը նոր սերունդներու տասավանտելու դիրքի մեջ է, ողջունեմ իր դերը, ինչ կան որ գիտեմ համասարանի տասախոս է, ողջունեմ, սակայն բիդի խնդրեի խորդ բիդի դայի, որ իր զարգացման եւ դիրքին համեմատ զարմանալի օրեն դարունակ հաճեք, կոմենտ մեկ կրած էր հյուրեմատության մեջ ինգած էր, վիդյո մը կրած էր, ոմ եմ մենի մասին, որ back to USSR, այսինքն գյարձ էր, որ ոմ եմ մենը ան գարմիր շարժումն է, որ ետ Սովետական Հայաստան գուզե, զարմանալի էր, արդուկ չին եգադեց, որ ոմ եմ մենը երակույնը արջև վտրած էր, արդուկ չին եգադեց, որ ոմ եմ մենը կայլեր կսկսավ, իր դուղանցքը սկսավ Հայաստանի օրներկով կայլերկով, մեր հայրենիքով, ասկայան գուսակցությունը, որ իր դողանցքին առաջին երկը որ նվակեց, հրապարակեն, հանրապետության հրապարակեն, մեր հայրենիքն էր, հնչակյան գուսակցությունը Հայաստանի անկախության ճաղիր է, զարմանալին աներ, որ իրեն հարցուցի ինչու այդպես կգարձեք, ասա որ որովդև ձեր սիմբոլները համայնավարական սիմբոլ են, ուրեմն պետք է բացատրել, ուզեցի հադրա հետաքրքրվեցա հոմեմենի սիմբոլը ասխ ինչ համար է եւ ինչ է, ինչքան ասկծա հոմեմենի ասխը գխորտանշե հնչակյան գուսակցության քաղապարը, որ պետք է փայլի այդ ասխերը բոլշևիզմի հետ ոչ մեկ կապ չունի, եւ հոմեմենը հիմնված է 1921 թվականին, իսկ հնչակյան գուսակցությունը 1887 թվականին, իսկ բոլշևիկ սովետական Հայաստանը 1922 թվականին, եթե որ հոմեմենը գար, բոլշևիկ սովետական Հայաստան չի գար, այնպես որ հոմեմենը միշտ կա, կմնա եւ կանգուն է, բոլշևիզմը կնաց անվերադարձ, եթե որ հոմեմեն գար, սովետական բոլշևիկ Հայաստան չի գար, այնպես որ հոմեմենը ոչ մեկ կապ չունի սովետական Հայաստանի հետ, եւ մենք ոչ USSR գուզենք վերադարձնել, եւ ոչ էլ բոլշևիկ Հայաստան, այդպեսի բան չի գար, մենք մեր քաղապարը, հնչակյան գուսակցության քաղապարը հիմնված է նախ ժողովրդավարության վրա, մենք դեմոկրատիկ սոցիալիստ ենք, մեր անունն է սոցիալ դեմոկրատ, հնչակյան գուսակցության համար չկա ընկերային արտադրություն եւ ընկերվարություն առանց ժողովրդավարության, առանց դեմոկրատիայի, ամենս որ մենք լրիվ մեզի համար բոլշևիզմը խորտ է, ասի մասնան գարջիկս, ես ով բոլշևիզմը նախ ընկերվարական լալը չեմ ընդունել, ասի մասնան դեսագրիտս է, եւ այսօր նախ խոսի մասնական դեսագրով, ամենս որ ոչ մեկը չի գարձե, որ ես պաշտոնական թիրքերը կխոսի, ես հնչակյան գուսակցության շարքերում անդամը չեմ, սակայն մեզի համար մենք ասկայան ենք, ասկայան ընկերվար ենք, դեմոկրատ սոցիալիստ ենք, ժողովրդավարական ընկերվար, մեզի համար բոլշևիզմը ոչ մեկ կապ չունի, լավ գլար, որ այդպիսի կոմենտները տնողը ավելի լավ մտած է, հիմա հատուկ ողջույն նաև իմ բերական եղբայրներուն եւ քույրերուն, ինչու, որովհետեւ այդպիսի կոմենտներ հանգարց մեր եղբայրները
at sıkal molorvas ka parin zor kanalov me kergu yakpayr yine gardes vor havan uçun da vazer sagan şuna galem ansa ki de min pevayar yakpayr sep ori len kreci patatreci veri vaskatsav yev ir komentner hanet sa vor yes sıkalmam gardes vor asi hamaynavaraga şarjume sav generes bayt im pevayaran yakpayr yakpayrneru meç yergu khoski garik chiga Եղբայրներ իրար մեն երող ուչուն չեն խնդրեր և իրար ուչուն ագա ուչուն չեն այդներ, որը դեմ մենք եղբայրեք ինձի եղ ձեզիկը միացն է շուր պայկարը, ես հավատացողն եմ Հայաստանի ինկիշխանության, ասկային բետագանության ճահագիր եմ, ինչպես դուք, ինձ եվ ես ձեզ գմիացն է, ոչ դեղ են գերային կաղապարը ասենք, բայց մեզի գմիացն է ամենավեր կաղապարը, անի որ Ասկային ինքնիշխանության, Հայաստանի գերիշխանության եւ ասկային պետականության, ազատ անկախ Հայաստանի, ամես որ ֆեդերալաներուն եւ մեծ ներողություն եւ շնորհակալություն խոսքի գալի չկա։ Ասել ոմի մենի մասին էր, ասի գամի ուտենական, իսկ ասի ցերնալգին դպատակները քաղաքան չէի, ասի բարձավես ոմի մենի երեսարտները ուզեցին զատիգի արդիվ նողանց կներ, ուզեմ ողջունել ոմի մենի Հայաստանի Երևանի վարչությունը, երասակ անդամները, անցինս նամանաման ընկեր Հակոբ Դեմիրճյան եւ բոլոր ընկեր ընկերուներ իրեն ճանկերուն համար, նաեւ Հայաստանի ՀՄՄ-ի վարչությունը ընկեր Վասկե Մեսրոբյան, որովհետեւ մեծ ճանկեր տապեցին անձնական նեղ պայմաններում մեջ ես անգերներուն զողությունները, ողջունեմ ձեր ճանկերը, ես ձեզի ինչքան գրնամ դիկում կեմ, այս ալիկը ծեվեցեք կոմեմենին ալիկը, մեզ որ բերվերագաններն ալ ծեվեցեք որ ասի ձեր ալիկն է, եվ բոլոր ասկայիններուն, եվ բոլոր ասկային ընչակրներուն, եվ բոլոր անոնց որ ասկային նվադակներունին, այսօր չեմ ուզեր գիշմը եթե քաղաքան խոսեցա, կամ կես անգամ, բայց կփորձեմ գիշմը քաղաքան ուտենեմ բրեկ արներ, ասի հոմեմենի մասին էր, կխնդրեի, գոչ ուղեի, խորհուրդ կուտայի, Եթե մեի բոլոր անոնց, որոնք ՀՄՄ-ին դողանց կտեսան, նախքան պոստեր տնելու, որոնք սխալ են, հապճեպով են, լավ հասկնան, լավ հարցնեն և չինան հապճեպ դյուրի մատություններում մեջ այդպես արագ մեկնապահություններ չներ, հիմա ամեն մարդ կսխալի, ես էլ շատ անգամներ չգայան վաղուս պաներ եսեմ, որ կզղջապ մարդ առառած անսխալ չէ, միայն ասված է, որ չի սխալիր, մենք ամենքս լավ կսխալինք, Ես ադեններ հապճեպի չղայմ արգանի մեջ պատեր գսեմ, մեր չկան տրատարնամ, որ ատկանը ջիշ չեի, կամ ջիշ չեի, եվ գսեմ, որ ներողություն, ամբես որ սակայն այդպեսի պոստեր տնողները ես կոչ ուղեմ նին ոգյով առաշնորդվի, բեկ չունի ոչ մեկը ոչ մեկ ու ներողություն խնդրելու, բայց խորդ կուտայի սխալ պոստեր չի տնել, որովհետև մարդիկ տեսնելով համադալով գինան մոլորության մեջ, մենք արդեն հայացքը բարակտված է, Վերկերը շատ, մենք այսօր խնդիր ունենք համախմբելու հայացքը, վերկերը պարադելու, իրար միանալու, իրար հասկանալու, ավասի թևերը եւ ՀՄՄ-ն ինչ գերաժիկ նմուշ տվին գիրակի օրը, եւ որ ՀՄՄ-ն ասավ օպերայի ազատության հրապարակ, եւ թևերականները եկան, եւ չսին ասում գովեն ինչ կնեն գոր, ընդհակարակ եկան, դաղամին իմա եթե մեկի պիտիսե, որ Բեդրոս քեզի տեսան, քեզի կժանշտան անոր համար բարյացակամ ճիշտ չէ, ես վեր ետ գիեգա, առաջին շարքերը եկ որ ՀՄՄ-ն գնովակեր, թևերի դիգինները, քուրերը, եղբայրները եկան, եւ բարյացակամ ժպտեին եւ գնգարեին, ոչ մեկ սխալ խոսք, ետ գի ես ներկայացա, ամես որ այս նմուշը, այս օրինակը ուզեմ որ շարունակվի, իմ պապակս է, երազս է, որ հայերը եւ որ իրար ու տեսնեն, չինլան հանդուրժող, չնան այլամեր, իրար սիրեն, համերաշխորեն իրար պրնեն, տարբերություններ ըսկալի են, ես նաև վերջին խոսքս պիտի ասեմ քաղաքական օրեն, իմ իրազնեն ես այն է, որ օրը ՀՄՄ-ն նար դեսնեմ, նույն դեղը ուր ասկային շարժումներ օպերա, նույն տատի վրա ծեր ծերկի համերաշխ, որպեսի Հայաստանի, հայ ասկի միասնական չանկերով, Հայաստանը բերենք, եթե ՀՄՄ-ը, եթե ընչակյան գուսակությունը, եթե ասկային ժողովրդական փեվերը,
Գեծե ասկային ուժերը, գեծե Հայաստանի Հանրապետությունը եւ գեծե հայացքը։ Շնորհակալություն։